Մատթեոս 7-րդ գլուխ։ Մի՛ դատէք, որ չդատուէք, որովհետեւ կը դատուէք այն դատաստանով, որով դատում էք, եւ կը չափուի ձեզ համար այն չափով, որով չափում էք։ Ինչո՞ւ եղբօրդ աչքի միջի շիւղը տեսնում ես, իսկ քու աչքի միջի գերանը չես նկատում։ Կամ ինչպէ՞ս ես ասում եղբօրդ. "Թող շիւղը հանեմ քու աչքի միջից", երբ ահա քու աչքի մէջ գերան կայ։ Կեղծաւո՛ր, նախ այդ գերանը հանիր քու աչքից, որ կարողանաս յստակ տեսնել, եւ ապա կը հանես շիւղը եղբօրդ աչքից։ Մի՛ տուէք սրբութիւնը շներին եւ մի՛ գցէք ձեր մարգարիտները խոզերի առաջ, որպէսզի ոտնակոխ չանեն դրանք եւ շրջուելով ձեզ պատառոտեն։ Խնդրէք, եւ ձեզ կը տրուի։ Փնտռէք եւ կը գտնէք։ Բախէք, եւ ձեր առաջ կը բացուի։ Որովհետեւ ով խնդրում է, ստանում է, ով փնտռում է, գտնում է, եւ ով բախում է, նրա առաջ կը բացուի։ Ձեզնից ո՞վ է այն մարդը, ումից եթէ իր որդին հաց խնդրի, նրան քար կը տայ, կամ ձուկ խնդրի, նրան օձ կը տայ։ Արդ, եթէ դուք, որ չար էք, գիտէք բարի պարգեւներ տալ ձեր որդիներին, որքա՜ն եւս առաւել ձեր Հայրը, որ երկնքում է, բարիքներ կը տայ նրանց, ովքեր խնդրում են նրան։ Այն ամէնը, ինչ կամենում էք, որ մարդիկ ձեզ անեն, այդպէս եւ դուք արէք նրանց, որովհետեւ հէնց սա են օրէնքն ու մարգարէները։ Մտէք նեղ դռնով։ Որքան ընդարձակ է այն դուռը եւ լայն այն ճանապարհը, որ դէպի կորուստ է տանում, եւ շատ են նրանք, ովքեր մտնում են դրանով։ Որքան անձուկ է այն դուռը եւ նեղ այն ճանապարհը, որ դէպի կեանք է տանում, եւ քիչ են նրանք, ովքեր գտնում են այն։ Զգոյշ եղէք սուտ մարգարէներից, որ ձեզ մօտ են գալիս ոչխարի հանդերձանքով, բայց ներսից յափշտակող գայլեր են։ Իրենց պտղից կը ճանաչէք նրանց։ Միթէ փշի՞ց խաղող կը քաղեն կամ տատասկի՞ց թուզ։ Այսպէս ամէն լաւ ծառ լաւ պտուղ է տալիս, եւ վատ ծառ՝ վատ պտուղ։ Լաւ ծառը չի կարող վատ պտուղ տալ, եւ ոչ էլ վատ ծառը՝ լաւ պտուղ։ Ամէն ծառ, որ լաւ պտուղ չի տալիս, կտրւում եւ կրակն է նետւում։ Ուրեմն իրենց պտղից կը ճանաչէք նրանց։ Ոչ ամէն ոք, որ ինձ ասում է. "Տէ՛ր, Տէ՛ր", երկնքի արքայութիւն կը մտնի, այլ ով կատարում է կամքը իմ Հօր, որ երկնքում է։ Այն օրը շատերը ինձ կ'ասեն. "Տէ՛ր, Տէ՛ր, չէ՞ որ քու անունով մարգարէացանք, քու անունով դեւեր հանեցինք եւ քու անունով բազում հրաշքներ գործեցինք"։ Այն ժամանակ նրանց կ'ասեմ. "Ես ձեզ երբեք չեմ ճանաչել։ Հեռացէք ինձնից ամէնքդ, որ անօրէնութիւն էիք գործում"։ Ամէն ոք, ով լսում է իմ այս խօսքերը եւ գործադրում դրանք, կը նմանուի իմաստուն մարդուն, որն իր տունը կառուցեց ժայռի վրայ։ Անձրեւները թափուեցին եւ գետերը յորդեցին, հողմերը փչեցին եւ զարկեցին տանը, բայց տունը չկործանուեց, որովհետեւ ժայռի վրայ էր հաստատուած։ Իսկ ամէն ոք, ով լսում է իմ այս խօսքերը եւ չի գործադրում դրանք, կը նմանուի յիմար մարդուն, որն իր տունը աւազի վրայ կառուցեց։ Անձրեւները թափուեցին, գետերը բարձրացան, հողմերը փչեցին եւ հարուածեցին տանը, եւ տունը փլուեց, եւ նրա կործանումը ահաւոր եղաւ։ Երբ Յիսուսն աւարտեց այս բոլոր խօսքերը, ժողովուրդը զարմացած էր նրա ուսուցման վրայ, որովհետեւ ուսուցանում էր որպէս մէկը, որ իշխանութիւն ունի, եւ ոչ թէ դպիրների նման։